Ընտրողների ուղորթում կեղծ դիտորդներ տեղամասերում, ընտրակաշարքի դեպքեր ուրիշի փոխարեն քվեարկություն, սրանք այն հիմնական ընտրախախտումներն են, որոնք երեք արձանագրել են անկախ դիտորդական կազմակերպությունները։ Այս ամենը հաշվի առնելով տեղական դիտորդները հայտարարում են, Իշխող Հանրապետականի քաղաքապետի Թեկնածու Տարոն Մարգարյանի ստացած 71% ձայնը չի արտացոլում երևանցիների կամքը։ Իրավունքի Եվրոպամիավորում կազմակերպության ղեկավար Տիգրան Եգորյանն ազատության հարցինի պատասխան ասաց. «Դա հանրապետականի ստացած ձայները չեն»։ Ամենը ինչի մասին մենք խոսում ենք, ինչի մասին պարոն Սակունցը ներկայացնում էր, ինչի մասին ես փորձեցի հնարավորինս բարի ճանդրադառնալ, այս ամենը հենց այն փաստերն են, որոնք ցուցանում են, որ ոչ, որ ձեր հարցի պատասխանը ոչ է, որ դա նրանց ստացած ձայները չեն։ Եվ այստեղ չի գործում այն տրամաբանությունը, որ եթե այն կամ բ-ին տվել են կաշառք եւ նա եկել եւ քվեարկել է, ուրեմն ան կամ բ-ն իրենց ձայնը տվել են հանրապետականին։ Անկախ դիտորդ նախաձեռնության անդամ իրավապաշտպան Արթուր Սակունցը կարծում է, երևանցիների կամքը հաշվի չի առնվել։ Սակունցը հիշեցրեց ընդամենը օրեր առաջ ընդդիմադիր երկի ահազանգը ընտրակաշարքի մասին եւ այդ հարցով բողոքի մերժումը կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից։ Ըստ նրա հանձնաժողովն անգամ հակափաստարկներ չբերեց, չփարատելով ընտրակաշարքի վերաբերյալ կարծիքները։ Տիգրան Մուկուչյանի հանձնաժողովը զբաղված է հանրապետականի շահերի պաշտպանությամբ, պնդում է իրավապաշտպանը։ Հետևաբար այս պարագայում 70% ձայն հավաքած կուսակցության մասնակցության դեպքում ընտրության արդյունքները չեն համապատասխան իրականության, կեղծված են։ Դիտորդներն ընդգծում են, այս ընտրությունները հետքայլ էին 1.5 ամիս առաջ անցկացված խորհրդարանական ընտրությունների համեմատ։ Անկախ դիտորդ նախաձեռնության անդամ իրազեկ քաղաքացիների միավորման ներկայացուցիչ Դանիել Յոանիսյանը թվարկում էր արձանագրածը։ Ինչպես է տեղի ունենում ձայների մի զգալի մասի, հա, այդ 70%-ի մի զգալի մասի գոյացությունը։ Մարդկանց վրա կիրառվում են ճնշումներ վարչական ռեսուրսի չարաշահման տեսքով։ Մարդկանց տալիս են ընտրակաշարք, հաճախ այնպես, որ այդ ընտրակաշարքից չի կարելի հրաժարվել, եւ հետո երրորդ կարևոր բաղադրիչը մարդկանց քվեարկության գաղտնիությունը խախտում են, որպեսզի տեսնեն, թե այս մարդիկ ոնց քվեարկեցին։ Այս պայմաններում մարդիկ չեն կարող, հաճախ չեն կարող քվեարկել, ուզում են քվեարկեն այլ ուժի, բայց չեն կարողam քվեարկել այլ ուժի։ Այո, այդ նշանը դնում են հանրապետական կուսակցության անվան դիմաց, բայց եթե այդ նշանը դնում են, դա դեռ չի նշանակում, որ հանրապետական կուսակցությանն են ընտրել եւ ուզում են իրենց քվենտալ հանրապետական կուսակցությանը։ Դիտորդի մատնանշած Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի 7 կոտորակ 53 տեղամասում, որտեղ հանրապետականը նախնական տվյալներով 95% ձայն է ստացել, տրցակների հաշվարկ չի արվել։ Յոանիսյանի պնդմամբ թվերը պարզապես նկարվել են արձանագրության մեջ։ Տրցակները չեն հաշվել ու չեն էլ թողել, որ որևիցե մեկը հաշվի։ Պարզապես հայտարարել են ինչ-որ արդյունքներ, ընդ որում հետո էլ այդ արդյունքները փոխել են։ Սկզբից հայտարարել են ելքը 26 ձայն, հանրապետականը 434-440 մոտավորապես ձայն, հետո որոշել են, որ այդ թիվն էլ աշատ ելքին ու էլ ավելի են կրճատել, արձանագրության մեջ գրել են ելքը 10 ձայն, հանրապետականը 448, եթե չեմ սխալվում։ Կեղծ դիտորդներ հայտնաբերած դիտորդները նշում են, որ այդ անձիկ չեզոք լինելու փոխարեն հանդես են գալիս որպես հանրապետականի վստահված անձ, ուղղորդում ընտրողներին նրանց տեղամասեր բերում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանն այսօր այս հարցի հետ կապված ազատությանն ասել է, որ ահազանգի դեպքում 3 դուրս են հրավիրել կեղծ դիտորդներին։ Մուկուչյանը նշել է, որ այս հարցում օրենսդրական լուծման անհրաժեշտություն կա։ Ըստ նրա, դիտորդական կազմակերպությունը իրենց է ներկայացնում դիտորդների ցանկը, բայց վկայականի վրա կազմակերպությունը գրում դիտորդի անուն ազգանուն։ Այստեղ խնդիրը հետևյալն է, նախ հետագայի հետ կապված սանկցիաների կիրառման հնարավորություն չկա, ըստ էության որպես օպերատիվ լուծում պահանջող հարց 3 անմիջապես արձագանքը եղել է այդ նման քաղաքացիների, որոնք որ եկել են տեղամասային կենտրոններ, վերջիններս դուրս են հրավիրվել տեղամասային կենտրոններից, իսկ առաջիկայում ընտրական օրենսգրքի պահանջներին համապատասխան կենտրոնական ընտրական հանձնաժողովը նաև համապատասխան հաղորդագրությամբ է հանդես գալիս ազգային ժողովում, և ես կարծում եմ, որ այդ առումով կլինի նաև առաջարկություն կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, որպեսզի լինի այնպիսի օրենսդրական լուծում կամ մեխանիզմներ, որը հետագայում բացառի նման երևույթների, ուրեմն կրկնությունը կամ հայտ գալու։